Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Միասնության թևեր կուսակցության անունից հանդես եկող անձն Ազգային ժողովի ընտրություններին մասնակցելու, իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Սյունիքի մարզի Կապան համայնքի Արծվանիկ բնակավայրում հաշվառված զինծառայող ընտրողին տվել է ընտրակաշառք։ Ստեղծված նիստ է պիտի լինի։ Չաստան ասա Նիկոլին էլի դեր։ Չէ, չասում, չեմ ասում, даже փողում չեմ ոչ մի բան ինձ որ հավաքների բենիքի նիստի։ Ասիկ մուքուտորոք է վեց անորոց, առանց ծելի բենիքցից ծրարել մեջ չծալուս։ Վծալու մեզ դրմանվալերացա, յունիթե քեզ ասացի նշանակալի։ Դուք թղթեր եք կպիրիս, բայց դե ես չի հարաս, ես տրմոս։ Ջահել խոխայս եկարս անում կայմանի մեջ, հասկանում ես։ Ես առասումը տիբինի անիս։ Դե ինձ ես չի անգամ։ Ոչ հա, չի անգամ մասնակցում։ Ոչ ոչ գյուտում, ոչ ես քեզ ասացի գյուտում։ Հա, արխանիկ աս տղամարդ բարի։ Դու կպիրիս 19 չլանը թղթերդ։ Ասինքն ես պիրուս քո պասպորտդ, դու բայրներ պիտի ստանաս փող մինակս։ Ասինքն ես դե պենա պիտի հաշվի համարա հանես պիրիսները։ Զբաղվում դի ոն մեր երևակալած։ Երեք, այդ է։ Դե աշխատավարձը շամ ստանում, դի։ Հա։ Քարտը։ Դե կասիս լնդան հաշվի համարը տան, թղթային։ Ասեմ հաշվի համարը ստվեցի թղթային։ Որ թողտը պիրիս ստա, էլի տասում ես։ Պասպորտը կուչի ես ամենա։ Ոչ մի տարբերություն չկա։ Բայց դե զինվորներ են մերը թողուշն, էլի քակը թետայա։ Այրևս ասին ոչ մի գիտեր չէ, որ դու զինվոր ես։ Ուսում ես, մեր զինվորներն են այդ կողքից պիրացել անած։ Վարկյան ասել, իրական համար տված։ Սեն իրենց զինվորներն անած ուսանողներին, անած տված։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, երկու անձ ձերբակալվել է, կատարվել են խուզարկություններ և վարութային այլ գործողություններ։